Սիրելի հետևորդներ ջան, ողջույն։ Այսօր իմ համար շատ կարևոր օր է։ Այսօր վերջապես գնում ենք բժշկի։ Այ էս դեմքիս համար։ Քաչեն արդեն դրսում սպասում է։ Մինչև գնալը ասեմ, որ ժողովուրդ, այս իմ ակնեն մշտական եղել է։ 16-17 տարեկանից իմ մոտ եղել է, սկզբից 12-13 տարեկանում սենց քթի հատվածում էր, հետո քթի հատվածը մաքրվեց ու այ սենց սկսեց իմ երեսը։ 16-17 տարեկանից մի խոսքով քրոնիկ ես ունեցել եմ ակնե, լավացումներով, վատացումներով։ Ընթացքում ինչ որ դեղորայքներ եմ օգտագործել տարբեր-տարբեր, ինքս ինձ երբեք չեմ դիմել մաշկաբանի։ Ու նենց ստացվեց, երբ որ ես սպասում էի բալիկի, կապ չունի Միլային, Լեոյին, Թեոյին, առաջի 4 ամիսը իմ մոտ շատ ուժեղ կար այդ ակնեն, բայց չէի կարա դիմեի բժշկի, դեղեր օգտագործեի, ու հետո ինքը իրեն անցավ, անցավ ամբողջ կերակրման ընթացքում, անցավ, ու ես մոռացա ակնեի մասին, իմ դեմքը լրիվ մաքրվել էր, մինչև որ ես Թեոյին արդեն կերակրումը դադարեցրեցի, ու հետ եկա Հայաստան, իմ մոտ սկսեց այսենց էլի դուրս տալը։ Հիմա ինչու եմ սենց ոգևորված գնում բժշկի, էլի չէի գնա, որովհետև ես ոնց որ իմ ակնեի հետ արդեն բարիշել եմ ու իրա հետ ապրել եմ երկար տարիներ, ինձ, որ ասեմ, շատ խանգարում ա, չէ, երբեմն լինում ա սենց, նայում եմ վիզուալ, ինձ դուր չի գալի բնականաբար, բայց երբեք ժամանակ չեմ տրամադրել։ Իսկ հիմա ասեմ ինչու եմ սենց ոգևորված կամ մեծ ցանկությամբ ուզում գնամ, որովհետև ուրեմն երեկ գիշեր պառկած էինք, ու Միլան սկսեց պատահական, սենց հանկարծակի, առանց նախաբանների սկսեց լացելը։ Ասում եմ՝ «Միլա, ի՞նչ ա եղել»։ Ասում է՝ «Մամա, ես ուզում եմ քո հետ դրսում պարեմ»։ Ասում եմ՝ «Դրսում որտե՞ղ»։ Դրսում ի նկատի ունի իրա պարի տեղը, իրա գիմնաստիկայի տեղը, ասում է, կամ ինքը լրիվ ուրիշ բան ի նկատի ուներ, ուղղակի երեխան տենց արտահայտվեց։ Ուզում եմ ես քո հետ պարեմ, բայց քո երեսին սաղ դուրս ա տվել, տենց ոնց կլինի, տենց սիրուն չի։ Ասում եմ՝ «Միլա ջան, դու կարծում ես, որ մաման սիրուն չի»։ Ասում է՝ «Չէ, իմ մաման շատ սիրուն ա, բայց այդ բզուկները սիրուն չեն»։ Ու լացում ա, ինչ ենք անելու, ոնց ենք անելու։ Իմ սիրտը ճմլվեց։ Ես ինձ շատ վատ զգացի։ Հետո Քայցենը իմացավ ու Քայցեն ասեց՝ պետք ա Միլայի հետ լավ խոսալ, որպեսզի ինքը տենց չմտածի, որ մաման ունի բզուկներ, ուրեմն սիրուն չի։ Բայց ես Քայցենին ասեցի, որ պետք չի երեխային ճնշել։ Ինքը արտահայտել ա այն, ինչը ինքը տեսնում ա։ Ինքը կարողանում ա ազատ արտահայտվել, իրան դուր չի գալիս այդ բզուկները ու ինքը արտահայտվում ա։ Հիմա ես վատ զգացի նրանից, ոչ թե որ իմ երեխեն արտահայտվեց, այլ ես վատ զգացի նրանից, որ մինչև հիմա ես իմ դեմքի թերությունները նման արտահայտված չեմ լուծել, որ իմ երեխեն տեսնում ա ու իրա սիրտը ցավում ա, ինքը վատ ա զգում, ինքը նեղվում ա դրանից։ Մի խոսքով, այսօր գնում ենք բժշկի հանուն Միլայի և միգուցե հետագայում հանուն Լեոյի ու հանուն Թեոյի, որովհետև կարող է իրանց էլ դուր չգա, որ իրանց մամայի դեմքը դուրս ա տալիս։ ԵՒ վերջի վերջո հանուն ինձ, իմ, որպեսզի ես վիզուալ ինձ դուր գա։ Գնում ենք բժշկի, տեսնենք ինչ կասեն։ 你这是吃了亚米亚之后就长这么多？ 在中国已经开始了长一两个，但是回亚美尼亚的长得更多。 走吗，雷欧？ 走。 今天我们干什么去？ 看妈妈的眼。 看妈妈的眼？ 脸。 脸。 她的脸怎么了？ 起痘了。 为什么起痘了？ 是吃药。 错，是想你想的。 想你了，所以妈妈的脸上起痘了。 走。走走，乐乐，我们到哪儿了？ 妈妈那了。 妈妈哪儿？ 在这。 这。 走，看看能不能把我的脸做干干净净的。 走。 到家了吗？ 对。你好。挂个号。在扎拉回亚美尼亚之前，他是想在咱们国内然后看看中医能不能治好他脸上这个痘痘。这是属于什么痘？粉刺啊，粉刺。带过我们米拉，带过我们泰尔，在这里给他看过脸上的湿疹，还有那个水痘，效果都不错。那说嘛没有？ Տում, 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 տում։ 回来了，回来了。 哎，我这小家伙长得真好玩啊！你看那眼睛， 这第一次来是不是的？ 啊， 嗯。 呀，你看人家那眼睛，睫毛长长的，你看这个眉，跟修的一样。 你看医生吗？啊？ 看， 你听话了吗？ 听话了， 吃饭了吗？好好吃饭了吗？ 吃了。 啊，吃就行了。 喂孩子的时候也是很干净，一就月经来了就这样。 对，那还是有点抑郁，他可能有点有点紧张呀，别熬夜哦，劳累啊都可以引起啊。 可能是在亚美尼亚想孩子了，想他。 对，现在可能焦虑有点。 Ժողովուրդ ջան, ուրեմն, ինչ արեցին։ Ինչ որ ուլտրա մանուշակագույն տենց ճառագայթով անցան դեմքիս վրայով, տվեցին պատասխանը ու ես տարա բժշկի, պարզվեց, որ սա բակտերիալ ակնե է, քրոնիկ։ Իրան կարելի է ռեմիսիայի մեջ պահել, բայց որ ընդմիշտ վերանա, չէ։ Դրա համար պետք է հետևել ապրելակերպին, սննդակարգին, ռեժիմին քնի, լիքը-լիքը բաներ նշանակել է խմելու տեղ բժիշկը, որը չինական ավանդական բույսերով, դեղամիջոցներով, մի խոսքով, տենց ինչ-որ մի բան է, եւ արդեն արտաքինի սկսելու մի հատիկ դեղատվել։ Տեսնենք կօգնի թե չէ։ Ասել ա, որ այս ամեն ինչը անենք 10 օր ու նորից գնանք իրա մոտ, որովհետև չինական ավանդական բժշկությունը շատ լավն է, առողջությանը շատ վնաս չի հասցնում, այսինքն չունի կողմնակի մեծ ազդեցություններ, բայց ինքը դանդաղ ա ազդում։ Դրա համար ասեց 10 օրից պետք ա նորից իր մոտ գնանք, բայց քանի որ ես 10 օրից էլ այստեղ չեմ լինի, կլինեմ Հայաստանում, նենց որ իմ բուժումը այստեղ կիսատ կմնա, բայց ես կգնամ գոնե մի քիչ, ես կհասկանամ ունի ազդեցություն թե չէ, ու երբ որ ես վերադառնամ Հայաստան, անպայման կգնամ բժշկի։ Լավ մնացեք, հաջողություն։ Հա, մեկ էլ, եթե ինչ-որ մի բան ա լինում, արագ բժշկի դիմեք, իմ նման չնստեք ու սպասեք։ 没有黑孔。 这个 黑个。 喝水。 等一下我感觉会吐。 为了脸上的痘痘，为了漂亮的脸蛋儿，三、二、一。一口气喝完，不要停。还有一点，还有一点，还有一点，不要浪费，快，还有一口闷。 这个东西都糊了，他们给我熬糊了。 没有糊，这药根儿。 不要这个嘴了。